Բարի երեկո եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերին առաջարկում եմ դիտել։ Անհավանական միրական Կապուտակ գեղեցկուհու հմայքները արդեն անվճար։ Սևանի ափին քաղաքային բարձրակարգ լողափերը հաճելիորեն զարմացրել ու հիացրել են հանգստացողներին։ Ինչպես կառավարել, պահպանել, շահագործել ու բարելավել բնակֆոնդը, քանի ընտանիք է բնակարանի սպասում Շիրակի ամենամեծ համայնքում ու երբ են իրականանալու ախորյանցիների հույսերը, քաղաքաշինության նախարարն ախորյանում է։ Ինչ ձևաչափով է ընտրությունների գնալու քաղաքական կոալիցիան, որոշումը հայտնի կլինի Աշնանը։ Բանակցել թե չբանակցել, արդյոք հակ ընդդիմություն երկխոսությունը ողջունում են ընդդիմադիր մյուս միավորումները։ Շախմատը դպրոցում պարտադիր առարկա, ուսուցիչներ թե մարզիչներ, ովքեր են սովորեցնելու երեխաներին արագ մտածել, տրամաբանել ու ճիշտ որոշում կայացնել։ Ապագա պատմաբանները պատմական հայրենիքում, Անին այսօր էլ կանչում, գերում և իրավերակներին տեր կանգնելու պատգամ է տալիս յուրաքանչյուր հայի։ Եթե Ադրբեջանը ռազմական գործողություն սկսի, ապա պետք է պատրաստ լինի այն վարել նաև սեփական տարածքում, ասել է Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալը, իսկ Բաքվում նեղ սրտել են, տարածք վերադարձնելու սկզբունքն էլ քանդվեց, Կազանից հետո դառնացել է Մամեդյարովը։ Քաղաքային տապից փրկվելու, գեղեցիկ արևայրուք ունենալու և պարզապես լավ ժամանցի նորացված ու ամենակարևորը անվճար հանգստավայր Սևանում։ Քաղաքային բարձրակարգ երկու լողափերը հաճելիորեն զարմացրել ու նաև հիացրել են հանգստացողներին։ Լողափերը բարեկարգելու և այցելուների հարմարավետ հանգստի անվճար պայմաններ ստեղծելու հանձնարարականը Հանրապետության նախագահին էր, երկրի ղեկավարն այսօր Գեղարքունիքի մարզաշխատանքային այցի շրջանակում եղավ նաև հանրային լողափերում, որոնք օրական կարող են սպասարկել մինչև 1000 այցելուի։ Նախագահ Սարգսյանը շրջել ու ծանոթացել է լողափերի տարածքում իրականացված աշխատանքներին։ Լճի մակարդակի բարձրացման հետ կապված անշարժ գույքի ապամոնտաժման, անտառամաքրման ու ենթակառուցվածքների տեղափոխման աշխատանքների մասին Սերժ Սարգսյանը հենց տեղում խոսել է ոլորտի պատասխանատուների հետ ու տվել նոր հանձնարարականներ։ Երկրի ղեկավարի ուշադրությունից դուրս չեն մնացել նաև մարզի սոցիալ-տնտեսական խնդիրները։ Սևան Լճաշեն ճանապարհի Սևան Մարտունի գետապ վերանորոգվող հատվածն է, որը ջրի մակարդակի բարձրացման հետևանքով դարձել էր անանցանելի։ Հանրապետության նախագահի հանձնարարականով և պետբյուջեի ֆինանսավորմամբ ճանապարհի ջրածածկ հատվածներում կատարվել են ապապաշտպան միջոցառումներ։ 3400 մետր երկարությամբ տեղադրվել են մետաղյա արգելափակոսներ, որոնք ճանապարհը նորոգող տեղամասի Աշեկի խոսքով դեռ երկար կդիմանան։ Հիմա տեղադրվում է խաչային հիմքը, որից հետո կասֆալտապատի ճանապարհը։ Նախինում իհարկե գործող ճանապարհ էր, բայց արդեն նախանցած տարի արդեն ջրի տակ էր անցնում ճանապարհը։ Ճանապարհը շահագործման կհանձնվի հուլիսի վերջի օգոստոսի սկզբի միջակայքում։ Հարգելի հանգստացողներ, լողանալիս լողանշանները միացեք։ Հանգստի համար բոլոր հարմարություններով այս բարեկարգ լողափը բոլորովին էլ մասնավոր չէ։ Այն Սևանի նախկին քաղաքային լողափն է, որը բարեկարգվել է նախագահ Սարգսյանի հանձնարարականով։ Հանրային օգտագործման է տրամադրվել ևս մեկ տարածք թերակղզու հատվածում։ Երկրի ղեկավարը շրջեց և ծանոթացավ համար 1 և համար 2 լողափերում իրականացված աշխատանքներին։ Հանրային երկու լողափերը ստեղծվել են բնակչության հանգիստն արդյունավետ կազմակերպելու համար, բացի սննդից մյուս բոլոր ծառայություններն այստեղ լինելու են անվճար, սկսած շվաքարաններից մինչև ավտոկայանատեղի։ Տարի սկզբին դեռևս այս հանձնարարականը մենք ստացանք Հանրապետության նախագահից, որպեսզի ափեր ձևավորենք և այնպիսի ռեժիմներ սահմանենք, որպեսզի կարգ ու կանոն պահպանվի, սպասարկում լինի։ Այդ բոլոր խնդիրները լուծված են, այն ինչ որ դուք տեսնում եք, շվաքարաններ, տապչաններ, բոլոր հանգստի կետեր, ինչպես նաև խաղահրապարակ երեխաների համար, բոլորը նախատեսված է անվճար և մեր խնդրանքն է, որպեսզի մեր ազգաբնակչությունը կարգ ու կանոն պահպանվի։ Նախարարի խոսքով լողափերի կազմակերպման ու կահավորման նպատակով կառավարության պահոստային ֆոնդից հատկացվել է 66 միլիոն դրամ։ Կողք կողքի տեղադրված արգելանիշեր, վիոզուգարաններ և հանդերձարաններ։ Հանրային լողափերում կա այն ամեն, ինչ անհրաժեշտ է հանգիստը հարմարավետ կազմակերպելու համար։ Պայմաններից առաջին հանգստացողներն արդեն տպավորված են։ Հոյակապ սարկածա, իրոք շատ լավ, տեսել եմ զարմացել եմ։ Շատ լավ։ Ինձ թվաց Սևանում չեմ, ուրիշ տեղ եմ գտնվում։ Ժուկաններ մի հատ հերո եղել էր, բայց ես բաներ չի էլ, անվտանգությունը բանը, սա նոր է։ Հիմա լավ են սարկել, ավազը լցրել են, նորմալ պայմանները, հանդերձարանները, ժուկարանը, ամեն ինչ նորմալ
пайманներ են ստեղծել։ Очень приятно, что сделали для местных хотя бы один бесплатный хороший стегнимый слоймий пляж։ Հանրային լողափերում կան նաև բուժողության ու փրկարար ծառայության կետեր, որոնք կխոքան հանգստացողների առողջության և անվտանգության խնդիրները։ Անպայման գիշեր զոր սեզոնի մինչև սեպտեմբերի կեսեր վերջերը հերթապահությունը լինելու է։ Երկու կետով հերթապահություն 6 աշխատակիցների կողմից, որը բավարար է տվյալ տարածքում մարդկանց անվտանգությունն ապահովելու համար։ Ընդհանուր առմամբ հանրային երկու օրինակելի լողափերում օրական հանգիստը կարող անցկացնել մինչև 2000 մարդ։ Այսուհետև նաև մեր Կապուտաչիա Սևանում հնարավոր է հանգիստն անցկացնել, ինչպես ասում են, բարձր մակարդակով։ Հանրային լողափերը նախկինում էլ բնակչության համար եղել են անվճար, սակայն ոչ այսքան բարեկարգ, մաքուր ու անվտանգ։ Մնում է միայն պահպանել այն, ինչ ստեղծվել է արժանավայել հանգիստն անցկացնելու համար։ Սևանի լճի դնապապանական հարցերի պատասխանատուների հետ նախագահ Սերժ Սարգսյանը տեղում անցկացրեց աշխատանքային քննարկում ու տվեց նոր հանձնարարականներ։ Նոր հանձնարարականը դա ապամերձ տարածքների, անշարժ գույքի, անտարածածկ տարածքների մաքրման գրաֆիկի, նոր գրաֆիկի կազմումն է, որը պետք է ապահովի առաջիկա 2 տարում այդ տարածքների վերջնական մաքրման աշխատանքները։ Հանրային լողափեր են կառուցվել նաև Նորատուս ու Շորժագյուղի հարակից տարածքներում։ Նշված լողափերում ևս կապահովի դեպի լիճ բնակչության անարգել մուտքն ու անվճար հանգիստը։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Հայլուր։ Սիրակի մարզի գյուղական բնակավայրերում գյուղապետերի ներկայացրած ցուցակների համաձայն հաշվառված է 547 ընտանիք, միայն 182-ը Ախուրյանում, 282 ընտանիք հաշվառված է 10 և ավելի անոթևան ունեցող 11 գյուղերում։ 10-ից պակաս անոթևան ընտանիք ունեցող գյուղերում հաշվառված է ընդամենը 110 ընտանիք։ Այս տարի Շիրակի մարզում իրականացվում է 1,985,000,000 դրամի շինարարական աշխատանք, մարզի ամենամեծ համայնքում ընթացող շինարարական աշխատանքներին հետևելու նպատակով այսօր Ախուրյանում էր քաղաքաշինության նախարարը, որտեղ ընդանում է 3 բազմաբնակարան շենքի շինարարություն։ 2012-ին Glendale Hills-ը գյուղում ավարտին կհասցնի 105 բնակարան։ Ախուրյանում հաշվառված 182 անոթևան ընտանիքների փաստաթղթային փաթեթների ուսումնասիրության ժամանակ 64 ընտանիք ճանաչվել է պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի շահառու, 21 փաթեթ մերժվել է, 97-ը գտնվում է ուսումնասիրության փուլում։ Դրա հետ մեկտեղ 2011-ին նախատեսվում է Շիրակի մարզում ավարտին հասցնել 10 և ավելի անոթևան ընտանիք ունեցող 11 գյուղերում 2, 3, 4 և 5 սենյականոց բնակելի տուն ստանալու համար հաշվառված 230 ընտանիքի փաստաթղթային փաթեթի ուսումնասիրության գործընթացը, որի արդյունքն էլ կորոշի այդ համայնքներում իրականացվող բնակարանային շինարարության ծավալը։ Շիրակի մարզի գյուղական համայնքներում հաշվառված ևս 108 ընտանիքի փաստաթղթային փաթեթների ուսումնասիրությանը նախատեսվում է անդրադառնալ 2012-ին։ Հանրապետության նախագահի վարչապետի հանձնարարությամբ գերխնդիրներից մեկն է բնակչությանը բնակարանով ապահովելու հարցը։ Իմ հորդորմամբ Glendale Hills ընկերությունը պայմանագիր է կնքել մասնագիտական կառույցների հետ, հիմնականում առաջնայինը դնելով սեյսմիկ շինարարության վրա։ Շինարարական աշխատանքների որակի հետ կապված առայժմ խնդիրներ չունենք, ես կարող եմ ասել, որ որակով է կատարվում։ Եվ բնականաբար ամեն ինչ կանենք, որ որակով և ժամանակին բնակարանները հանձնենք մեր բնակիչներին։ Հայաստանում բազմաբնակարան բնակֆոնդի կառավարման պահպանման ու շահագործման խնդիրներն այսօր քննարկվել են կառավարությունում, նիստավորել է վարչապետը։ Քննարկվել է բնակֆոնդի շահագործման բարելավման հնգամյա ռազմավարական ծրագրի նախագիծը։ Ներկայացվել են բարեփոխումների հիմնական սկզբունքները, ինչպես նաև ծրագրի իրականացման ուղություններն ու մեխանիզմները։ Ներկայացված փաստաթղթի առնչությամբ քննարկման մասնակիցներն արտահայտել են իրենց դիտարկումներն ու տեսակետները։ Ներդրումների համար Հայաստանը տարեստարի դառնում է ավելի գրավիչ երկիր, համոզված է հայրենիքում հաջողակ գործարար սփյուռքահայ Վահագն Հովնանյանը։ Ըստ նրա, սակայն ներդրումային դաշտի բարելավմանը խանգարում է մենաշնորների գոյությունը, ինչը խոչընդոտում է մեր երկրում փոքր ու միջին բիզնեսի զարգացմանը։ Պատգամավոր Մանվել Բադայանի կարծիքով ներդրումային միջավայրի բարելավմանը խանգարում են մեր երկրի աշխարհագրական դիրքը, հարևանների կողմից շրջափակված լինելն ու փոքր շուկա ունենալը։ Վահագն Հովնանյանի խոսքով նոր զարգացող տնտեսություն ունեցող Հայաստանը ներդրումների համար հետաքրքիր է այնքանով, որ այստեղ նոր արտադրություններ կարելի է հիմնել։ Ըստ նրա, սփյուռքահայերը լավ գիտեն, թե որ գործարար մտահղացումները կարող են այստեղ հաջողել։ Պարզապես պետք է ներդրումների համար բարելավել վարչարարությունն ու ճիշտ օրենքներ ընդունել։ Սփյուռքահայ գործարարը հաջողության հասնելու իր բանաձևն ունի։ Պետք է էթիկով աշխատես։ Եթե սկսես ձուրումուր ձևերով աշխատել, կփռնես ձևով։ Բոչըտ սխալ դեղգին, անադենը ուրիշի տուն գսկսից զարայել,
պետք է որ շիրակ աշխատիս, որ շիրակ ջամփող հաջողիս։ Նախաքննական մարմնի առաջնային նպատակը 10 ամառվան դեպքերի լիարժեք բացահայտումն է ու մեղավորների գործողություններին քրեա իրավական գնահատական տալը, հայտարարել է մարտի 1-ի քրեական գործով քնչական խմբի ղեկավար Վահագն Հարությունյանը։ Նա վստահեցրել է, որ այդ ուղությամբ ակտիվ քնչական գործողությունները շարունակվում են։ Հարցաքննվել է ևս 100 ՎԿ, հետազոտվել են համացանցում տեղադրված տեսանյութերը, նոր փորձաքննություններ են նշանակվել։ Քնչական խմբի ղեկավարը լրագրողների հետ հանդիպմանն անդրադարձել է նաև մարտի 1-ի զոհերի հարազատների այն պնդումներին, թե առ այսօր չի ճանաչվել իրենց հարազատների կյանքի իրավունքի խախտումը։ Վահագն Հարությունյանը շեշտել է, որ այդ իրավունքի խախտումն արձանագրվել է այն պահից, երբ նրանց հարազատները ճանաչվել են ուժողի իրավահաջորդներ։ Դեռևս 2008 թվականին 10 մահացած 10 անձանց հարազատները ճանաչել են ուժողի իրավահաջորդներ, այսինքն նույնն է ճանաչվել է ուժող, ճանաչվել են մահացածները, տուժողները, իսկ նրանք իրահաջորդներ։ Այսինքն, քրեական գործի նախաքննության ընթացքում այն պահից, երբ որ նախաքննական մարմինը տվյալ դեպքում հատուկ քնչական ծառայություն, այս գործի քննությունն իրականացնող նախաքննական մարմինը որոշում է կայացրել այդ անձանց տուժողի իրահաջորդ ճանաչելու մասին, այդ պահից իսկ նախաքննական մարմինը արդեն իսկ ընդունել է նրանց կյանքի իրավունքի խախտման փաստը։ Այսօր արտգործնախարարն Ալբանդյանն աշխատանքային այցով եղել է Վրաստանում եւ բանակցել իր պաշտոնակից Գլիգոլ Վաշաձեի հետ։ Կողմերը գողունակություն են հայտնել պարբերական շփումների կապակցությամբ, ինչերն հնարավորություն է ընձեռում հետևել երկու երկրների ղեկավարների մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին։ Մեր երկրների միջև հարաբերությունները անկախության վերականգնումից ի վեր այսքան ակտիվ եւ օրինակելի չեն եղել, ասել է Վաշաձեն։ Բանակցությունների օրակարգում էին նաև վիրահայության հուզող խնդիրներն ու դրանց լուծման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Նախարարները մասնավորապես քննարկել են իրավապայմանագրային դաշտի կատարելագործման, սահմանային անցակետերի ընթացակարգերի պարզեցման, տրանսպորտային փոխադրումների հեշտացման, էներգետիկ համագործակցության առնչվող հարցեր, հայ-վրացական սահմանի սահմանազատման գործընթացի խնդիրներ։ Էդվարդ Նալբանդյանն իր վրացի պաշտոնակցին ներկայացրել է Կազանում կայացած գագաթնաժողովի արդյունքները։ Նալբանդյանը հանդիպել է նաև հայ համայնքի ներկայացուցիչների հետ, ներկայացրել Վաշաձեի հետ իր հանդիպման արդյունքները, Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնական խնդիրներն ու զարգացումները։ Հայրենիքի համար նահատակվածների ու անհետ կորածների հիշատակի օրվա կապակցությամբ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հունիսի 29-ին այցելել է Ստեփանակերտի հուշահամալիր և ծաղկեպսակ դրել անհետ կորած ազատամարտիկների հուշարձանին։ Միջոցառմանը մասնակցել են Արցախի թեմի առաջնորդ Պարքև Սրբազան, ազգային ժողովի խոսնակ Աշոտ Ղուլյանը, վարչապետ Արա Հարությունյանը, պաշտոնատար Այլանդին Քյուրեր Հայաստանից ու արտերկրից։ Հայաստանում անհայտ կորած ազատամարտիկների հարազատները մարտական ընկերներն ու մտերիմները պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հետ միասին այցելել են Եռաբլուր Պանթեոն և հարգանքի տուրք մատուցել անհետ կորած ազատամարտիկների հուշակոթողի առաջ։ Այնուհետև հուշ ցերեկույթ է կազմակերպել կամերային երաժշտության տանը։ Չկա որևիցե մի ողջապահով ազնվորություն, որը որ պատերազմը երադասի խաղաղություն, բայց յուրաքանչյուր ժողովրդի համար լինում են պահեր, երբ որ պատերազմը վճռական է դառնում, պատերազմը պարտադրված է լինում և այդ պատերազմը բարձրացնում է դրա ժողովրդի արժանապատվությունը, պատերազմի միջոցով կարողանում են պահպանել, պայքարել ազատության համար, պահպանել անկախությունը և ապահովել ժողովրդի հետագա զարգացումը։ Պաշտպանության նախարարը վստահեցրել է, որ իր ղեկավարած հանձնաժողովը միջազգային կազմակերպությունների միջոցով հետևողական աշխատանք է տանում անհետ կորածների ճակատագիրը պարզելու և հայրենիք նրանց վերադարձի հնարավորությունն ապահովվելու համար։ Եվս մեկ արձագանք Կազանյան հանդիպմանը, Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդիարովը հայտարարել է, թե հայկական կողմը հանդես է եղել խաղաղ կարգավորմանը հակասող առաջարկներով։ Ըստ նրան, նախկինում հնչեցված 6 առաջարկներից մեկը հայկական զորքերի դուրսբերումն էր Լեռնային Ղարաբաղի հարակից տարածքներից, մեջբերումն ըստ ռեգնում գործակալության։ Այդ սկզբունքն էլ արդեն քանդվեց, այդ է պատճառը, որ քննարկումները մեզ համար մեծ կարևորություն ունեին։ Մի կողմից մենք շարունակում ենք բանակցությունները հանուն տարածաշրջանային խաղաղության և կայունության։ Չի կարելի ասել, թե Հայաստանն էլ նույնը չի ուզում։ Մյուս կողմից Երևանն իր տեսակետն ունի այդ պրոցեսների վերաբերյալ, ասել է Մամեդիարովը։
Ադրբեջանի տրամադրության տակ եղած հակաօդային պաշտպանության ռուսաստանյան S-300 զենիթահարթիրային համալիրը ոչնչով չի ազդելու հայ-ադրբեջանական ռազմական փոխդասավորվածության վրա, հայտարարել է Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալը։ Դավիթ Տոնոյանը Ազատություն ռադիոկայանին ասել է, որ բուն ռազմական տեսանկյունից այդ համալիրը չի սպառնում Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի անվտանգությանը, այն պարզ պատճառով, որ դա հակաօդային պաշտպանության համալիր է և կրում է պաշտպանական բնույթ։ Ինչ վերաբերում է օրինակ Ադրբեջանի կողմից հավանական ռազմական գործողությունների վերսկսմանը, ապա այդ դեպքում կարծում եմ Ադրբեջանը պետք է պատրաստ լինի ռազմական գործողությունները վարել նաև սեփական տարածքում, որոնց ժամանակ S-300 համալիրը դժվար թե էական աջակցություն ցուցաբերի, ասել է Տոնոյանը։ Հարավային Կովկասում ու Կենտրոնական Ասիայում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Ջեյմս Ափաթուրային ավարտել է Երևանյան օրակարգը։ Մեր երկրից մեկնելուց առաջ հայելուրի հետ բացառիկ հարցազրույցում Ջեյմս Ափաթուրային ասել է, որ Դաշինքը գոհ է Հայաստանի հետ գործակցությունից և անհատական գործընկերության գործողությունների ծրագրով իրականացված բարեփոխումների ընթացքից։ Պաշտպանական ոլորտում Հայաստանում ընթացող բարեփոխումներն ըստ ՆԱՏՕ-ի հատուկ ներկայացուցիչի բավական լավ են ընթանում և հայաստանցի բարձրաստիճան պաշտոնյաների տեխնիկական մասնագետների բազմաթիվ այցերը փորձագետների ամենշաբաթյա մշտական հանդիպումները որոշելու են Հայաստան-ՆԱՏՕ համատեղանելիքները։ Ափաթուրայը նաև տեղեկացրել է, որ իր պաշտոնը ստեղծվել է նաև այն պատճառով, որ գլխավոր քարտուղարը համոզված է, որ Հայաստանը ռազմավարական առումով անչափ կարևոր տեղ է զբաղեցնում տարածաշրջանում։ Անդրադառնալով Կազանի երակողմ հանդիպման արդյունքներին, Ջեյմս Ափաթուրայը նշել է, որ Կազանից սպասելիքները չարդարացան և դրական արդյունք չարցանագրվեց, ինչն իհարկե հիասթափեցրեց բոլորին, բայց մի բան հստակ է. առաջընթացի միակ ճանապարհը խաղաղ բանակցություններն են։ Well, in fact, the only route forward is to continue negotiations. Իմ կարծիքով առաջ գնալու միակ ուղին բանակցությունները շարունակելն է։ Իհարկե, Կազանի հանդիպումը հիասթափեցրեց բոլորին, քանի որ սպասումները դրական արդյունքների հետ կապված չարդարացան։ Այդուհանդերձ, ՆԱՏՕ-ն համոզված է, որ ուժի կիրառմամբ խնդրի լուծումը ձախողման կտանի հակամարտության բոլոր կողմերին։ Դա կլինի ռազմական ձախողում, տնտեսական, նաև քաղաքական ձախողում։ Ոչ մի հաղթող և ռազմական լուծում չի կարող լինել, այնպես որ միակ ճանապարհը բանակցություններն են։ Ես գիտեմ, որ Ռուսաստանը և Մինսկի խմբի համանախագահները վճռական են հիմնախնդիրը դիվանագիտական եղանակով կարգավորելու արցում։ Այդ է պաշտպանում նաև ՆԱՏՕ-ն, իհարկե չցանկանալով միջամտել բուն հակամարտությանը։ Իրանի հատուկ ծառայություններն անցած շաբաթ ձերբակալել են նախագահ Մահմուդ Ահմադինեջադին հավատարիմ 3 պաշտոնյայի մի քանի օր լռություն պահպանելուց հետո Ահմադինեջադն այսօր հայտարարել է, թե կառավարության 3 անդամներին մեղադրանք ներկայացնելու դեպքում ինքը կպաշտպանի նրանց, քանի որ նրա խոսքով դրա համար ունի օրինական ազգային և բարոյական պարտավորություններ։ Ահմադինեջադի կարծիքով ճնշումը, որ վերջին ամիսներին գործադրվում է Իրանի կառավարության վրա, քաղաքական նպատակներ է հետապնդում։ Ըստ արևմտյան որոշ լրատվամիջոցների վերջին ամիսներին լարվածություն է նկատվում նախագահ Ահմադինեջադի և Իրանի բարձրագույն ղեկավար Այաթոլլա Ալի Խամենեյի միջև, և իբր հոգևոր առաջնորդին դուր չի գալիս նախագահի կադրային քաղաքականությունն ու հաճախ նրա ազատած նախարարներին իր գերագույն հրամանով պահում է պաշտոններում։ Վերլուծաբանների կարծիքով Իրանի նախագահին սպառնում է Խամենեյի աջակցությունից աստիճանաբար զրկվելու վտանգը, Խամենեյի, որի խոսքը վերջնական է։ Ենթադրվում է նաև, որ ներիշխանական այս դիմակայությունը կապված է հաջորդ տարի սպասվող խորհրդարանական և 2013-ի նախագահական ընտրությունների հետ։ Իսրայելը սպառնում է վերացնել Սիրիայի նախագահին, Թելավիվը նամակ է ուղարկել անձամբ Բաշար Ալ-Ասադին, զգուշացնելով, որ եթե նա փորձի սեփական երկրում ծավալված ուզումները չեզոքացնել հրեական պետության դեմ պատերազմ սկսելու հաշվին, ապա պատասխան հարվածի թիրախը կլինի ինքը, Սիրիայի նախագահը։ Քանի որ երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերություններ չկան, Իսրայելն իր նամակը փոխանցել է թուրք միջնորդների միջոցով։ Սիրիայի և Իսրայելի միջև լարվածությունը սկսվեց հունիսի սկզբին Գոլանի բարձունքների գրավման 44-րդ տարեդարձի օրը, սիրիացի երիտասարդները հավաքվել էին իսրայելա-սիրիական սահմանի մոտ։ Իսրայելի բանակը կրակ էր բացել, ինչի հետևանքով 20 մարդ զոհվել էր, մոտ 300-ը վիրավորվել։ Դրանից հետո Իսրայելը հայտարարեց, թե Դամասկոսը կանխամտածված էր երիտասարդներին թողել սահմանի մոտ, որպեսզի մարդկային զոհեր հրահրելով ուշադրությունը շեղի երկրի ներսում տեղի ունեցող իրադարձություններից։ Անկարգությունների և ոստիկանության հետ բախումներ են տեղի ունեցել Կահիրեում, ներքին գործերի նախարարության մոտ հավաքված հազարավոր մարդիկ իրենց դժգոհությունն են հայտնել իշխանության անգործությունից կապված փետրվարյան հեղափոխության օրերին կատարված սպանությունների մեղավորներին հայտնաբերելու հետ։ Պաշտոնական տվյալով հունվարին սկսված հակակառավարական ցույցերի ընթացքում սպանվել է մոտ 850 մարդ։ Այդ ապստամբության հետևանքով նախագահ Հոսնի Մուբարակն ու նրա մերձավորները իշխանությունից հեռացվեցին։
Արժույթի միջազգային հիմնադրամն առաջին անգամ կունենա կին ղեկավար, ինչպես եւ սպասվում էր հիմնադրամի տնօրենների խորհուրդն այդ պաշտոնի համար ընտրել է Ֆրանսիայի ֆինանսների նախարար Քրիստին Լագարդին, որը նաեւ ըստ Forbes ամսագրի աշխարհի ամենաազդեցիկ կանանցից մեկն է։ Լագարդի ընտրությունը խորհրդանշական է նախ, որ գեղեցիկ սեռի առաջին ներկայացուցիչն է այդ պոստում, ինչը մի փոքր կաշկանդող է ավելի քան 50 տարի հիմնադրամի ղեկն իրենց ձեռքում պահած տղամարդկանց համար, եւ երկրորդ, որ նա զբաղեցնելու է նախկին ղեկավար Դոմինիկ Ստրոսկանի աշխատասենյակը, որը պաշտոնակարվեց կանանց նկատմամբ անզուսպ ցանկասիրության պատճառով։ Նյու Յորքում նա ձերբակալվեց սպասուհու բռնաբարության փորձի համար եւ այժմ սպասում է դատավարությանը։ Քրիստին Լագարդը խոստացել է բարեփոխել հիմնադրամի աշխատանքն ու մեծացնել զարգացող երկրների ներկայացուցիչների թիվը հիմնադրամում։ Չնայած ոստիկանության այդ ընդհանրումներով ուղեկցող ցույցերին եւ ընդդիմության քննադատությանը, Հունաստանի խորհրդարանը թեժ բանավեճերից հետո ընդունել է տնտեսական խիստ միջոցառումների ծրագիրը։ Կողմը քվեարկել 155 դեմ 138 падգամավոր այս միջոցառումները, որոնք կառավարության հնարավորություն կտան 5 տարվա ընթացքում բյուջեն կրճատել 28 միլիարդ եվրոյով, այն պայմանն էր, որ Եվրամիությունը դրել էր Հունաստանին ֆինանսական օգնություն տրամադրելու համար։ Քվեարկության նախորդային 9 նշան բողոքի հույները երկօրյա գործադուլ էին սկսել, որը վերաճել էր կատաղի ընթարումների ոստիկանության և ցուցարարների միջև։ Տուժել էր մոտ 50 մարդ, մեծ մասը ոստիկաններ։ Այսօր ցուցարարները գրոհել են ֆինանսների նախարարության շենքը, նրանց ծրելու համար իրավապահները կիրառել են արցունքաբեր գազ, ձերբակալվել է 14 մարդ։ Երևանում մեկնարկել է Եվրախորհրդի տեղական ու տարածքային իշխանությունների կոնգրեսի հանձնաժողովի նիստը, սա հանձնաժողովի առաջին արտագնան նիստն է հայկական կողմի հրավերով է եւ մեր երկրում տեղական ինքնակառավարման մարմինների համակարգի ձևավորման 15-ամյակի առիթով։ Հանձնաժողովը զբաղվում է սոցիալական համախմբվածության, կրթության, մշակույթի ու կայուն զարգացման խնդիրներով, ինչպես նաեւ սահմանում տեղական ու տարածքային իշխանությունների դերը հանրության համար առաջացող մարտահրավերների դեպքում։ Անցած տարի հանձնաժողովի նախագահ ընտրվել Հայաստանի պատվիրակության ղեկավար Էմին Երիցյանը։ Նիստի շրջանակում տեղի է ունենալու նաեւ միգրացիան որպես մարտահրավեր տեղական ու տարածքային իշխանությունների համար թեմայով կոնֆերանս։ Հանձնաժողովի նիստին իր ողջունի խոսքում փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը նշել է, որ միջոցառումները Երևանում անցկացնելու հրավերը Հայաստանի ու Եվրախորհրդի հետ շարունակական համագործակցության և գործընկերության համատեքստում է։ Աղվերանում ավարտվում է Արիտուն ծրագրի առաջին փուլը 14-որ տևողությամբ։ Ըստ ծրագրի այս փուլի ղեկավար Գագիկ Լայանի, սփյուռքահայ 82 երեխա իր հանգիստն անցկացրեց Հայաստանի տարբեր վայրերում, զուրընկալվելով ու օթևանելով ընտանիքներում, իսկ ծրագրի այս փուլի վերջին 4 օրը նրանք միասին անցկացնում են Աղվերանի Կարինջ ամբարում։ 10 փուլից բաղկացած Արիտուն ծրագիրն ամենատևականն է նախորդ 2 տարիների համեմատ։ Գագիկ Լալայանը նշել է, որ ծրագիրը շատ բանով է հարստացնում երեխաներին, նրանք կարճ ժամանակի ընթացքում ամբողջությամբ վարակվում են հայկականությամբ։ Աշկիս առաջ նրանք հերիք ձևափոխվում ամեն ինչով։ Գիտելիք խոսում են հայերեն արդեն, որ ընդհանրապես հայերեն չգիտեն, գոնե պրիմիտիվ արդեն իրենք են ձգտում խոսել։ Ստեմ ծնվել հայպեսը մեծացել եմ ընտանիքի մեջ, տենց որ ինձ քաշեց շատ երկիրը, անպայման հետ կգամ։ Այդքան էլ հեշտ չի, որ սաղ ընտանիքով գանք, բայց դա իմ երազանքն է, որ ապրեմ Հայաստանում։ Շատ հանգիստ եմ, լավ եմ, հերցալ չեմ ուժեր։ Հանգե, եթե ծպրոցշլը ամեն օրոս կամ։ Իսկ հայաստանցի ապագա պատմաբաններն իրենց մասնագիտական վկայականները ստացել են պատմական հայրենիքում։ Հունիսի 25-ին Անիի մայր տաճարը սովորականից մարդաշատ էր։ Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի շրջանավարտներն իրենց դիպլոմներն էին ստանում Արևմտյան Հայաստանում։ Նախադեպը չունեցող եզակի նախաձեռնությունը պետհամալսարանի պատմության ֆակուլտետը կազմակերպել էր Անիի հիմնադրման 1050-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում և մտադիր է այն վերածել ավանդույթի։ 40-50 տարվա ընթացքում հասարակ գյուղաքաղաքից Հայքի և Մերձավոր Արևելքի խոշորագույն քաղաքներից մեկը վերածված հայոցին և սիրելի մայրաքաղաք Անին, որ մեր կորուսյալ հայրենիքի ամենանվիրական խորհրդանիշերից է, այսօր էլ կանչում, գերում և իր ավերակներեն տեր կանգնելու պատգամ է տալիս յուրաքանչյուր հայի։ 1961 թվականին Անիի հիմնադրման հազարամյակին Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի արվեստասեր թերթում տպագրվեց Անիի մասին հոդված, որի համար պատրաստվեցին հեղինակները։ Կես տար անց, անկախ Հայաստանի իրողության պայմաններում ԵՊՀ պատմության ֆակուլտետի ավարտական կուրսի ուսանողներն իրենց դիպլոմները ստանում են Անիի մայր տաճարում։ Այդ օգտագնացությունը արմատները ճանաչելու, դրանց վերադառնալու հնարավորություն է տվել երիտասարդ պատմաբաններին։
Պրոֆեսոր Էդիկ Մինասյանի գնահատմամբ պատմական հիշողությունը կարևոր նշանակություն ունի սերունդ դասյարակելու համար։ Եթե ոչ հիմա, ոչ մեր մյուս սերունդը, գոնե այն մյուս սերունդները իմանան, որ նպատակ ունեն դրված, այսինքն ազդագրելու մեր պատմական տարածքները։ Պատմությունը կրկնվում է իմացած եղեք եւ մի օր երիվի արդարությունը կհաղթանակի։ Պատմական հիշողությունը մարդու ամենամեծ գանձն է, որ նա հասկանա, որ խնդիր ունի լուծելու։ Անիի մայր տաճարում պատմության ֆակուլտետի պատվիրակությունը հնչեցրել է տերունական աղոթքը։ Անիի պարիսպների տակ ուսանողները հայկական քոչարի են պարել, թուրք ոստիկաններին ցույց տալով, որ ոգեշնչված են պատմական հայրենիքով ու անիով։ Ես կարևորում եմ մեր նորանկախ պետության կարևորության բազմաթիվ խնդիրների կողքին նաև այս հնարավորությունը, որ մենք կարող ենք հանգիստ գնալ և տեսնել մեր պատմական հայրենիքը, ստանալ այն մեծ լիցքը, որը հայրենասիրությունը զարգացնում մեր ուսանողների մոտ։ Անձամբ ես ինքս հնագետ լինելով հանդերձ Անին ամեն անգամ գնացել եմ եւ Արփաչայի այս ափից եմ նայել ու ամեն անգամ աչքերս ցած վերադարձել։ Մոտ 100 հոգանոց պատվիրակությունն այցելել է ոչ միայն Անի, այլև Կարս, Բայազետ, Վան։ Պատմական հայրենիք ճամփորդությունը ոգեշնչող եւ հուզիչ է եղել պատմաբան, մշակութաբան եւ արվեստաբան ուսանողների համար, որոնք հնարավորություն են ունեցել շոշափել ձեռք բերած գիտելիքի ապրող բնագիրը։ Կորուսյալ հայրենիքն ուսանողներին ներկայացել է որպես հետազոտության լայն դաշտ, որը հետագա գիտական գործունեության համար կարող է ապահովել հարուստ պաշար։ Արևմտյան Հայաստան ճամփորդությունը երիտասարդ ծերունդի մեջ ևս արտնացրել է պատմական ճշմարտությունը վերականգնելու նախանձախնդրություն։ Հրատապ պետք է անցնել մեր պատմական հայրենիքի ուսումնասիրմանը, որովհետև այնտեղից կարող ենք հսկայական քանակով ազգագրական, մշակույթին ու արվեստին վերաբերող նյութ քաղել, եւ պետք է դա ինչքան հնարավոր է շուտ անել, ինչքան շուտ այնքան մեր օգուտը կլինի, որովհետև ճարտարապետական հուշարձանները ենթարկվում են ինտենսիվ քանդման ու ոչնչացման։ Թեև մենք այս պայն կարող է մեզ թվում է, թե դա անիրականանալի երազանք է, բայց այսպես որ նայում ենք ցայ արդյունքում թվում է, թե մի օր այդ հողերը մեր կլինեն, իհարկե եթե ստեղծենք առավել հզոր Հայաստան։ Միջնադարյան համալսարաններում ընդունված է եղել ավարտական վկայականները հանձնել մեծ հանդիսավորությամբ։ Այդ ավանդույթը ԵՊՀ պատմության ֆակուլտետը վերականգնել է Անիում։ Ի դեպ, հայկական բարձրագույն հաստատություններից առաջինը իմաստասիրած դպրոցը հիմնվել է հենց Անիում, ինչը ֆակուլտետի պատասխանատուներին պարտավորեցնում է շարունակել միջնադարյան բարձրագույն կրթության ավանդույթները։ Լիանա Կարապետյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Հայաստանի քաղաքական կոալիցիան սեպտեմբերին պետք է որոշի միասնական ցուցակով է մասնակցում 2012-ի հերթական խորհրդարանական ընտրություններին, թե կուսակցություններն ընտրապայքարի մեջ են մտնում առանձին-առանձին։ Այս մասին այսօր Հայլուրի հետ հարցազրույցում ասել է օրինաց երկիր կուսակցության նախագահ, ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արթուր Բաղդասարյանը։ Երկիր կուսակցությունը այսօրվա դրությամբ ընտրություններին մասնակցելու է միայնակ, և մենք միասնական ցուցակով կմասնակցենք այն դեպքում, եթե դա բխի ընդհանուր, ուրեմն այդ միասնական քաղաքական թիմի հետագա քայլերի անհրաժեշտությունից, տրամաբանությունից։ Խորհրդանական ընտրություններ, իշխանություն ընդդիմություն, երկխոսություն, Ղարաբաղյան կարգավորում եւ Հայաստանի Եվրամերձեցման քաղաքականություն։ Հայաստանի ներքին ու արտաքին մարտահրավերների շուրջ մեծ հարցազրույց է Արթուր Բաղդասարյանի հետ, կարող եք դիտել մեր թողարկման ավարտին։ Տիգրան Կարապետյանի հիմնադրած ազգային ճակատ շարժումն այսօր համաժողով է հրավիրել մասնակիցների շուրջ 80%-ը մտավորականներ են, ասել է շարժման հիմնադիրը։ Համաժողովը իշխանություններին առաջարկությունները ներկայացրել, ընդ որում անհետաձգելի։ Շարժման նախաձեռնողները պահանջում են արմատական փոփոխություններ, սոցիալական արդարություն և ներքին կայունության հաստատում։ Տիգրան Կարապետյանն ասել է, որ սա իշխանություններին տրված վերջին հնարավորությունն է։ Նա հակ իշխանություն երկխոսությունն ամենևին չի ողջունում, ավելին համարում է, որ այդ բանակցությունները քայքայում են ընդդիմադիր դաշտը։ Ընդհանրապես ես ուզում եմ ձեզ ասել, որ ազգային ճակատը սկզբունքային է եւ անկոտրում, չի բանակցելու ոչ մեկի հետ։
Նոր ուսումնական տարում նոր ու պարտադիր առարկա շախմատ կդասավանդվի երկրորդից չորրորդ դասարաններում։ Ամառային արձակուրդներին կվերապատրաստվեն ուսուցիչները, իսկ սեպտեմբերից հատուկ կահավորված դասասենյակներում կանցկացվի դասընթացը, հատուկ ձեռնարկով ու շախմատի տախտակի առաջ։ Երևանում արդեն մեկնարկել է երորյա վերապատրաստումը վաղը, հայտնի կդառնան մայրաքաղաքի դպրոցների շախմատի ուսուցիչների անուն ազգանունները, հերթն արդեն մարզերինն է։ Շախմատային անսպառ խաղի գաղտնիքներից բացի ուսուցիչները նաև հոգեբանական հնարքներն են ուսումնասիրում, որոնք նույնպես անհրաժեշտ են իմաստուն խաղի բարդություններին տիրապետելու համար։ Սկզբում ուսուցիչները, հետո արդեն իրենց սաները կհայտնվեն ամենաիմաստուն խաղի հորձանուտում։ Նրանք նախնական փուլն արդեն անցել են և երկորյա վերապատրաստումից հետո երրորդ օրը արդեն քնություն կհանձնեն, եթե սահմանված շեմն էլ հաղթահարեն, կստանան շախմատի ուսուցչի որակավորումը։ Շաբաթական երկու ժամով է մտնելու որպես լիարժեք առարկա, ինչպիսին է մաթեմատիկան, ֆիզիկան, հայերենը և այլն, որևէ կապ չունի ֆիզկուլտի առարկա հետ։ Ուսուցիչները նախկինում դասավանդել են ֆիզկուլտուրա, ֆիզիկա, մաթեմատիկա, աշխարհագրություն և նույնիսկ վետերան ու գործող շախմատիստներ են ընդգրկվել նախնական փուլ։ Սոնա Շահբազյանը ժամանակին շախմատը փոխարինեց ֆիզկուլտուրայով, հիմա էլ հակառակն է անում։ Կառավարության որոշումից հետո շախմատը դպրոցներում պարտադիր առարկա դարձնելը երջանկացրել է շախմատիստ մանկավարժին։ Վերջին տարիներին ֆիզկուլտուրայի իր դասաժամերից մեկն անցկացնում էր շախմատի տախտակի առաջ և աշակերտների հետ միասին։ Ինչպես լեզուն կարողանում է երեխան վաղ հասակում տիրապետել, այնպես էլ ինձ թվում է և շախմատը, տրամաբանությունը մեծ բարձրացնում է երեխային և ինձ թվում է դա կօգնի երեխաներ հայտնաբերել լավագույն շախմատիստներ։ Տրամաբանությունից բացի նաև տրամադրությունը վստահ է հոգեբան Աղուզումթյանը։ Ուսուցիչները շախմատի խորությունը հնարքներին և հմայքին տիրապետելուց բացի պետք է նաև հոգեբանական բարձր պատրաստվածությամբ մուտք գործեն դասասենյակ, հատկապես որ շփվելու են երկրորդ, երրորդ, չորրորդ դասարանի սաների հետ։ Նրանք ամենազգայունն են։ Շախմատիստը պետք է տիրապետի նաև հոգեբանական մարտավարության նրբություններին։ Շախմատի դասընթացը շատ դրական է, ինչու համար, որովհետև ինքը շախմատը խաղ է, դա խաղի էլեմենտը մտցվում է դասի մեջ և արդյունավետությունը ավելի բարձր է։ Եվ այստեղ խաղը ունի իր հոգեբանական օրենքները։ Իմաստուն խաղն օգնում է երեխաների մտավոր ունակությունների բարձրացմանը, սևեռում է ուշադրությունը, ազդում մտածողության խորության վրա։ Գրոսմայստեր Լպուտյանը վստահ է, կառուցողական և ճիշտ որոշումներ կայացնելու համար երեխան պետք է սովորի շախմատ խաղալ։ Իհարկե ոչ բոլորը կդառնան էքստրա վարպետներ, սակայն հաստատ կսովորեն արագ կողմնորոշվել և հաջորդ քայլի ընտրության պատասխանատվությունն էլ կօգնի կյանքում ճիշտ ճանապարհով շարժվել։ Կառավարությունը շատ հոգատար վերաբերմունք է ցուցաբերել։ Բոլոր դպրոցները կունենան շախմատներ, կունենան ցուցական տախտակ, կունենան ժամացույց և կունենան շախմատի համապատասխանող սեղաններ, աթոռներ։ Կլինեն նաև հատուկ դասագիրք ուսուցչի և աշակերտի համար, հոգեբանական խորհուրդների մասին գրքույկ և հատուկ տետրեր։ Աշակերտները ստուգողական աշխատանքներով և թեստերով տարեվերջին քննություն կհանձնեն այս առարկայից։ Երևանում հունիսի 30-ին կավարտվի շախմատի ուսուցիչների ընտրությունը, հերթը մարզերինն է։ Հենց տեղում կընտրվեն մասնագետներ և լավագույններին կշնորվեն շախմատի մանկավարժի կոչում։ Հայաստանի Հանրապետությունում սեպտեմբերից կաշխատի 1100-ից ավելի շախմատի ուսուցիչ։ Գոհար Մանուկյան, Հարություն Վարդանյան, Հայելուր։ Հայաստանն առաջիկայում կունենա Վրընցքամարտի նոր դպրոց, ապագա ծրագրերից ևս մեկն է բացահայտել աշխարհահռչակ Վրընցքամարտիկ Արթուր Աբրահամը։ Նա հյուրընկալվել է Վլադիմիր Ենգիբարյանի անվան Վրընցքամարտի օլիմպիական մարզադպրոցում, որտեղ մարզվել է մոտ 4 տարի։ Կարիերայի բարձրակետին հասած Աբրահամն իր հաջողությունների համար երախտապարտ է հենց այս դպրոցին, որի 50 աշակերտները այսօր նրանից նվեր են ստացել ռինգ դուրս գալու համար անհրաժեշտ ամեն ինչ՝ մարզահագուստ, կոշիկներ, գլխարկներ, ձեռնոցներ ու այլ պարագաներ։ 100 000 եվրո արժողությամբ բարեգործական ծրագրով Արթուր Աբրահամը նվերներ է փոխանցել նաև Վրընցքամարտի Հայաստանի հավաքականի 25 մարզիկի։ Վրընցքամարտը Հայաստանում շատ ուժեղ հեռանկարներ ունի, մենք գիտենք, որ սիրողական Վրընցքամարտում շատ ուժեղ լավ երեխաներ կան, որոնք մեծ պրոֆեսիոնալ շուկա կարող են դուրս գալ և աշխարհի չեմպիոնատներին կարող են մասնակցել։ Սիրողական Վրընցքամարտում Հայաստանը մի քանի արդեն եվրոպայի չեմպիոն ունի աշխարհի գավաթակիր։ Գերմանական Բեթհովեն կազմակերպությունը 2004 թվականից անցկացնում է միջազգային փառատոն, որի ընթացքում առաջադրվում են և ընտրվում Բեթհովենի ստեղծագործությունների լավագույն կատարողները։ Հաղթողին սպասվում է ոսկե մատանի կոմպոզիտորի դիմականդակով։ Տարբեր տարիներին առաջադրվել են այնպիսի հայտնի երաժիշտներ, ինչպիսիք են դիրիժոր Գուստավո Դուդամելը, ջութակահարուհի Յուլիա Ֆիշերն ու այլոք։ 2010 թվականի սեպտեմբերին Բոննի կենտրոնական համերգասրահում կայացած փառատոնի ընթացքում բաց քվեարկությամբ Բեթհովենի երաժշտության լավագույն կատարողը ճանաչվեց ջութակահար Սերգեյ Խաչատրյանը։
Մրցանակը հանդիսավոր արարողությամբ նրան է հանձնվել մի քանի օր առաջ Գերմանիայում կայացած բարեգործական համերգի ընթացքում։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներում։ Իսկ հիմա տեսանկյունը, ապա հայլուր հարցազրույց Արթուր Բաղդասարյանի հետ և իհարկե Աննա 2 առաջինի երեկոյան եթերում։